Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Չգիտեմ այդ կարա թե չի կարա։ Ա, չէ, հա, նա որ խաղաղություն բերի։ Նա մենակ իրանց մասին է մտածում, ժողովրդի մասին вообще չի մտածում։ Ընդի սաղին պարգևաճառներ փողեր, միլիոնները ստանում են, իսկ թոշակը մի 1000 դրամով չի ավելացնում։ Եթե ժողովրդի մասին մտածեր, կաներ։ Եթե խաղաղությունը բերողը ժողովրդի մասին էլ չի մտածի։ Մենակ իրանց մասին է մտածում։ Չէ, չէ, Նիկոլը պետք է բոլոր երկրների հետ լավ լինի, համեմատած ռուսի հետ լավ։ Չեմ կարող ասեմ, չէ, երևի։ Ինչու՞։ Խաղաղությունը չգիտեմ, խաղաղությունը Փաշինյանի ձև է հասկանում։ Խաղաղությունը ես մտածում եմ ինքը խառնում է էլի ստրկությունը խաղաղության հետ։ Ես տենց եմ մտածում իրա խաղաղությունը։ Հա, որ Փաշինյանը մեր բանն ա, վարչապետն ա։ Խիտի խաղաղություն լինի։ Տարածքը անենց բան ա, որ տարածքը ոչ մեկը չի զիջում։ Էլի մի հատ տարածքի հարց կառաջանա, խախտումը կլինի։ Ասում ա, թուրքերի հետ լավ եղեք, բան, դա հնարավոր չի։ Դարերով եկել է այդ բանը, դարերով էլ կգնա։ Ոչ մի անգամ մենք թուրքի հետ լավ չենք կարող լինենք էլ, այսքան զոհ տալուց հետո թուրքի հետ լավ լինել հնարավոր չի, իսկ մնացած պետությունների հետ կարելի է համագործակցել ու լավ կլինի։ Այնպես տարածքում ենք, որ ես խաղաղության մասին չեմ մտածում արդեն։